կա մեղադրանք, որ ձեր իշխանության ժամանակ տեղի են ունեցել աղմկահարույց քաղաքական սպանություններ, ձեր ձեռքերը արյունոտ են եւ մասնակցություն ունեք դրա մեջ։ Ես կուզենամ սպառիչ պատասխան տաք դրան։ Մասնավորապես Խորխորունու սպանությունը, մասնավորապես Արծրուն Մարգարյան, ներքին գործերի փոխնախարար, որը ինքնասպանության, ըստ պաշտոնական վարկածի ինքնասպանություն էր գործել, բայց երկու կրակոցով գլխի շրջանում եւ սրտի շրջանում կասկածներ կար։ Շահեն Հովսափյան, Տիգրան Նաղդալյան, շատ են այս դեպքերը, ընդհանուր եթե վերցնենք մի բանի մեջ քաղաքական սպանություններ, ինչ առնչություն դուք ունեք այդ սպանությունների հետ, արդյոք որևէ կապ ունեք թե չէ։ Հարց ներկայից, դուք դատի եք տվել Նիկոլ Փաշինյանին, որովհետև ասել էր, որ դուք կաշառակեր եք։ Ասել էր սրանից հետո ձեզ դիմելու եմ կաշառակեր եւ այլն, դատի եք տվել։ Դուք դատի եք տվել նաեւ 2018-ին Փաշինյանին, բայց ձեր հայցը հետ վերցրեցիք, որովհետեւ պայմանավորվածության եկաք, որ փաստաբանը ասել էր, որ կասեմ, որ նկատի ենք ունեցել սահմանադրական նորմը ոչ թե Քոչարյանին, սպանությունների հետ էր կապված էլի մեղադրանքը 18-ին։ Հիմա պատրաստվում եք այս անգամ էլ նման պայմանավորվածության գնալ դատարանում եւ հետ վերցնել հայցը, թե գնալու եք մինչեւ վերջ։ Եվ հարց ապագայից շատ խոսվեց այդ մասին, բայց սպառիչ պատասխան ես կուզենամ լսել ընտրությունների հետ կապված։ Փաշինյանն ասում է, որ 26-ին իրենց թիմից ասում են 50 պլյուս ձայն են ունենալու, ձեր քաղաքական լեզուները կտրելու են, որևէ շանս չունեք ընտրվելու։ Իր ձեռքի տակ կա Վահագն Հովակիմյանը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իր ձեռքի տակ կան վարչական լծակները, որտեղից ձեզ այդ վստահությունը, որ այս անգամ չի կրկնվելու 21-ը, որովհետև 21-ին էլ կար վստահություն, որ քոքը մաշեցվելու է, որ վերջ եք տալու, չեղավ, չստացվեց։ Հիմա որտեղ երաշխիք կա, որ 26-ին էլի կոտրած տաշտակի առաջ չի կանգնելու ընդդիմադիր հատվածը։ Շնորհակալ եմ։ Լավ, ուրեմն սկսենք նրանից, որ Բորիս Մուրազին այդպիսի բան չի ասել։ Բորիս Մուրազին, մի րոպե։ Բորիս Մուրազին ասել է հետևյալը. ոչ թե հիմա, այլ հետագայում մի առիթ գտնեք ձեր ժամանակահատակ, ճիշտ է։ Դուք սենց հետևողականորեն ինձ փորձում եք զրպարտել, մեկ մեծ հարցով, մեկ փոքր հարցով, բայց Բորիս Մուրազին մեր աչքի առաջ ասաց, ինքը այդպիսի բան չի ասել։ Բայց ես իր խորհուրդը լսելու եմ եւ հետագայում նաև թերություններից կխոսանք։ Հիմա սպանությունների մասին։ Ես ուզում եմ մի բան մենք հստակեցնենք։ Ինչ եք դուք հասկանում քաղաքական սպանության տակ։ Դուք օգտագործել եք քաղաքական սպանություն։ Ինչ է նշանակում քաղաքական սպանություն, ինձ կարող եք ասել։ Աղմկահարույց, օքեյ, քաղաքականը եւ աղմկահարույցը իրարից տարբերվում են, թե ոչ։ Ես կավելացնեմ Տիգրան Նաղդալյանի սպանությունը։ Այս սա քաղաքական էր։ Սա քաղաքական էր։ Եւ բացահայտված է։ Հիմա եւ Խորխորունին, եւ դուք մի քանի բան ասացիք, ոչ մեկը քաղաքականությամբ չի զբաղվել։ Ծառայել են կամ պաշտպանության նախարարությունում, կամ ոստիկանությունում։ Անդիմադիր չէին, քաղաքականության չէին զբաղվում։ Սա անվանել քաղաքական սպանություն շատ կներեք։ Ուղղակի սպանությունը, այո, որը չի բացահայտվել, շատ վատ է, որ չի բացահայտվել։ Բայց դա կապել, իմ, սենց ասեմ, ես գերագույն գլխավոր հրամանատարն էի։ Պաշտպանության նախարարի, եթե չեմ սխալվում, տեղակալ էր, չէ՞, Խորխոր, հա։ Տեղակալը սպանվում է, եւ դուք ասում եք, դուք կապ ունեք սրա հետ, թե չէ։ Դե Խորխորին ինձ ձեռք չտար, գործից կազատեի։ Կավարտեր, վсё։ Մարդ քաղաքականությամբ չէր զբաղվում։ Մինչեւ էդ էլ ոստիկանությունը մեր էր։ Դրա համար նայեք, հարց տալու ձևը արդեն այդ հարցի բովանդակության վրա ոնց որ ուզում եք որոշակի ուղղորդում տաք։ Չի ստացվում։ Իսկապես չի ստացվում։ Մի փորձեք այդ ուղղորդումը տալ, որովհետև դուք ըստ էության փորձում եք այդ թեզը շրջանառության մեջ պահել։ Այդ երկու սպանությունը, այո, աղմկահարույց է։ Նաև ասեմ, կառավարության վերահսկողության ծառայության պետը իր բանում, պատիեզդում հա, նռնակ, հա։ Բայց սա կոնկրետ հանրապետական կուսակցության թիմի ակտիվ անդամ էր։ Հանրապետական կուսակցությունը իշխանություն էր այն ժամանակ։ Ու դա համար էր քաղաքական սպանություն, լավ։ Ու դրա հետ փորձել կապել, որը ինձ, չէ, իսկ դուք համարում եք, որ ընդհանրապես աշխարհում բոլոր հանցագործությունները բացահայտվում են, այդպիսի բան չկա, լավ։ Շատ վատ է, որ չի բացահայտվել, բայց դա կապել քաղաքականության հետ ընդհանրապես աղերս չունեցող սպանությունը ենթատեքստով կապել իմ հետ, լավ, խիղճ չունեք դուք։ Այդ աստիճանի Նիկոլ եք։ Տենց չի էլի։ Շատ կներեք, բայց կապ չունի։